Գիտես ինչ երջանիկ եմ, որ դու համ մամային ես նման, համ պապային։ Շատ հաճելի է այս հանդարտությունը։ Երևի դրա համար էլ լուռագարակ ա կոչվում։ Էդգար։ Նեկտար։ Էդգար, տուն անցի։ Դու ո՞վ ես։ Ես Նարեն եմ, իսկ դու։ Ես Արամն եմ։ Լիլ, ես հիմա էլ եմ երջանիկ, որովհետև դու իմ կողքին ես։ Կներես, ես չեմ ուզում իմ պատճառով լացես։ Դու չես ձանձրանում ստեղ։ Չէ, շատ զբաղմունք կա։ Օրինակ գործ, դաշնամուր, մեկ էլ գրքեր։ Ինձ մենակ չթողնես, մամ։ Լուռ Ագարակում ժամանակին ապրում էր մոտ 100 հոգի, բայց հիմա շատ քիչ ենք մնացել։ Արամ, Ալեքս, տղեկ։ Ինչ է անում։ Ինչ է այստեղ պատահում։ Լսի այ տղա, մյուս անգամ աղբորս մասին արտահայտվելուց առաջ երկար կմտածես, նոր բերանդ կբացես։ Էս ինչեր են, երեխեք։ Գերեզմաններ։ Բայց ինչի են այսքան փոս փորել։ Գյուղի ո՞ր հատվածում կապ կա զանգելու համար։ Ստեղ կապ չկա։ Քեզ ինչ եղավ, աղբերս։ Հասմիկն ու Իզան չկան, գիշերը տուն չեն եկել։ Ինչ հայտնվել ենք այս գյուղում, հետներս անհասկանալի ու տարօրինակ բաներ ա կատարվում։ Էս գյուղում տարօրինակ բան չկա։ Անելու եմ քեզ, արա, լսում ես, սատկացնելու եմ։ Նեկտար ջան, զգույշ եղեք։ Այս գյուղում մարդիկ շուշուտ են կորում։ Թունելից 13 կիլոմետր հեռավորության վրա։ Մայիսի 7-ից բոլոր կինոթատրոններում։